Արդյունաբերական ու կենցաղային թափոնները կիրառել կանաչ միկրոջրիմուռներում ստանալ ապագայի վառելիք։ Հետազոտական ծրագիրը իրականացնում է Ջեմա Մանոյանը։ Կարտոֆիլի թափոնը հարուստ է ածխաջրերով, դա նպաստում է, որ միկրոջրիմուռները ավելացնեն իրենց կենսազանգվածը, խթանեն ջրածնի ելքը։ Աշխատանքով կարողացել եմ լուծել երկու խնդիր՝ եւ թափոնների վերամշակումը, եւ ջրածնի ելքի խթանումը։ Իսկ ջրածինը նշեմ, որ հանդիսանում է ապագայի կենսավառելիքը։ Կենսաբանության ու հարակից ոլորտների մի քանի տասնյակ նորարար մոտեցումներ հայ մասնագետները ներկայացրել են Միլանում։ Եվրոպական կենսաքիմիական ընկերությունների ֆեդերացիայի 48-րդ գիտաժողովին Հայաստանից 50 պատվիրակ է մասնակցել։ Միայն 26-ը Մայրբուհի կենսաքիմիայի մանրիաբանության և կենսատեխնոլոգիայի ամբիոնից։ Մենք ներկայացրել ենք երկու նանոմասնիկների ազդեցությունները, այն, որ նրանք ունեն հակաբակտերիական ազդեցություն և կարող են կիրառվել հետագայում հակաբիոտիկներին այլընտրանքային միջոց։ Մի քանի օր հայ կենսաբանները բանավոր ու պոստերային զեկույցներով խոսել են հայկական գիտության հնարավորությունների գիտական նոր միջավայրի պետական աջակցությամբ իրականացվող հետազոտական նախագծերի մասին։ Ուրախացրել է փաստը, որ արտերկրի առաջատար շատ գիտնականներ արդեն գործակցում են հայաստանյան տարբեր կառույցների հետ, ունեն համատեղ աշխատանքներ, որոշներն էլ Հայաստանում ստեղծված հեռավար լաբորատորիաների արտասահմանյան ղեկավարներ են։ Մեծ թվով գիտնականներ է մոտեցել տարբեր հարցադրումներով, ու բավականին հետաքրքիր էր նրանց հետ ծանոթությունները փոխանակվել միմյանց հետ գաղափարներով, ինչ մեթոդներ կարելի է կիրառել, ինչ համագործակցություններ կարող ենք միասին ձեռք բերել։ Գիտական համայնքի համար միջոցառման սպասված պահերից էր հանդիպումը Նոբելյան մրցանակակիրների հետ, լսելու նրանց զեկույցները, գործնականում հասկանալու հետազոտությունների նորարար մոտեցումները։ Շատերը մտքում ունեն գաղափարը, փոխանցել են թղթին, բայց կարևոր է ունենալ հմտություններ արդյունքները ճիշտ ներկայացնելու տեսանկյունից։ Մենք ստացել ենք համագործակցության առաջարկ Կատանյայի համալսարանի պրոֆեսորի կողմից, որը շատ մեծ հնարավորություն է մեր համար, ինչպես հետագայում կլինեն բազմաթիվ այցեր, համագործակցություններ, փորձի փոխանակում։ Եվրոպական կենսաքիմիական ընկերությունների ֆեդերացիան ամեն տարի մեկտեղում է 3000-ից ավելի գիտնականի ամբողջ աշխարհից։ Միջոցառման ղեկավար կազմը առանձնացնում է լավագույն աշխատանքները, տպագրում միջազգային բարձր գործակցով պարբերականներում։ Վահե Դավթյան, Արամ Հարությունյան, Լուրեր։